Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հազար սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, ուրեմն ընդդիմությունը, չիմանալով ինչ անի իր սեփական սնանկության եւ անկարողության հետ, ինչ որ process է գեներացնել, fake ուղերձի տեքստ է բերել, որի մեջ ներառել է այս 6 տարիա ինչ խոսում է, ըստ էության էլի նույն բանը տեքստերում է գրած։ Լրիվ նույն բան է, այսինքն հեղափոխությունից հետո մի ռոպե հետո ասում էին, այս իշխանությունը մնաց մի ամիս, այսպես պատրի խոսում էին, սպասեք երկու ամսից, հեսա է թումենտուն, չես, աղբերերը պենց խոսում էիք, 6 տարի անցել ասեմ այդ ժամանակներից, այս հիմա ձեր տված այդ մի ժամն էլ, երկու ժամ, իրեք ժամ, 99 ժամ, մի ամիս, ինչքան ուզում եք այդ ժամերը, նստեք հաշվեք, դրանից մենակ ձեր ժամանակն է գնալու, մեր ժամանակ դրանից բացարձակապես չի պակասում, ասեմ ձեզ իմանակ, եվ հետո, այդ որ տենց հիմա էլ, ես դու գիտեք, կարող է գիտեք, մենք լավ չենք հասկանում, 6 տարիա նույն բանը ասում ենք, չէ, նետ, ընկեր ջան, նետ, ոնց ձեզ բացատրենք, էլ ոնց ասենք, ձեր ուղերձի տեքստ չէ, ձեր չուղերձի տեքստա, ձեր չակնալիքների, պայքարի չուղերձի տեքստնա ձերը, դուք էտ եք, դուք չնդիմություն եք, դուք չերով, ինչ կա, չկա, չերով դուք եք, հասկացաք, եւ դուք ժողովրդին ուրեմն խափում եք, դուք ժողովրդին խափում եք, ասում եք, դե մենք վարչապետին հեսա հանում ենք սենց խրողտ, բան ընդամենը ուղերձի տեքստա, ընդամենը, որը կյանքի իրավունք չի էլ ունենալու կյանք, մենք չենք գալու այդ նիստին, ես չեմ գալու այդ նիստին, և մենք չենք մասնակցելու, որովհետև ձեր օրակարգը, ցին ոչ մի բանի մասին օրակարգը, դուք ես երկրում նման, ուրեմն պարսես չեք կարող գեներացնել, դուք այդքան քաղաքականաց, դուք այդքան ունակ չեք, ձեր նորելուկ, կիսա գողական փիլոնով առաջնորդի բառապաշարով ասել, որ լավ հասկանաք, դուք այդքան չկաք, հասկացաք, շնորհակալություն։